Եթերում 02-ի հերթական թողարկումն է բարի 3-ը, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Սպանություն ավանգյուղում պատճառահետևանքային կապերը դեռ կպարզվեն, իսկ դեպքի մանրամասները տեսանյութում։ Ապոյնի թմրաշրջանառության առավել աչքի ընկած դեպքերը մեկ տեսաշարով։ Հայտնաբերվել են ապոյնի պավող զենքեր ու զինամթերք, քրեական պատասխանատվությունը նման դեպքերում անխուսափելի է։ Հրկիզել էր խանութի սրահը, պատճառելով մոտ 2 միլիոն դրամի վնաս Սևանի ոստիկանների բացահայտումը։ Ավտովթար արգելափակված մեքենաներ եւ դուժասներ անցկացվել են ավտոտրանսպորտային միջոցների վթարների դեպքում իրականացվող փրկարարական աշխատանքներ, թեմայով գործնական պարապմունքներ։ Ատեստավորման հերթական փուլին հետևել է ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, թողարկման սկզբում պաշտոնական տեղեկատվություն։ Ատեստավորումը ոչ միայն ոստիկանության ծառայողների սոցիալական երաշխիքների բարձրացման, այլև նրանց կարողությունների ու հմտությունների ստուգման հնարավորություն է։ Ատեստավորման հերթական փուլին հետևել է ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը։ Ապրիլի 9-ին ներքին գործերի նախարարության կրթահամալիրում տեղի է ունեցել ոստիկանության ծառայողների ատեստավորման համակարգչային թեստավորման փուլը, որի ընթացքին հետևել է ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետը զրուցել է ատեստացիա անցնող ոստիկանների հետ և հաջողություն մաղթել նրանց։ Այս փուլում ըստ ծառայության ոլորտի թեստերի միջոցով ստուգվում են ծառայողների մասնագիտական գիտելիքները։ Արամ Հովանիսյանը հետևել է նաև քրեական ոստիկանությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ուսուցման համար ընդունելության հարցազրույցի հանձնաժողովների աշխատանքին։ Հիշեցնենք, որ ապրիլի 3-ին կրթահամալիրում մեկնարկել է ներքին գործերի նախարարության ոստիկանության հենասյունային ուղություններից մեկի քրեական ոստիկանության նոր մոդելով ձևավորման ուղղությամբ հարցազրույցի փուլը։ Ապրիլի 12-ին տեղի ունեցավ ներքին գործերի նախարարության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը արդյունքների մասին տեսանյութում։ Ապրիլի 12-ին տեղի ունեցավ ներքին գործերի նախարարության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ներքին գործերի նախարարության գլխավոր քարտուղար Արաֆի Դանյանը։ Մասնակցում էին ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիթորինգի, ներքին անվտանգության և հակակոռուպցիոն իրավաբանական վարչությունների պետերը, ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալը, ինչպես նաև կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նիստի ընթացքում ուսումնասիրվեցին և քննարկվեցին ոստիկանության ու աշխատակցի նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո կարգապահական հանձնաժողովը որոշում կայացրեց միջնորդել ծառայողական քննությունը նշանակած պաշտոնատար անձանց ոստիկանության վերոհիշալ ու ծառայողին ենթարկել կարգապահական պատասխանատվության, առաջարկելով նրանց նկատմամբ կիրառել ոստիկանությունից ազատում կարգապահական տույժը։ Ավտովթար, արգելափակված մեքենա և տուժածներ տարբեր իրավիճակներում փրկարարական աշխատանքների կազմակերպման և առաջին օգնության մոտեցումները տարբեր են, իսկ խնդիրը մեկ է՝ փրկել կյանքեր։ Փրկարարների երրորդ վերապատրաստումների շրջանակում ապրիլի 10-ին ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնում անցկացվել են ավտոտրանսպորտային միջոցների վթարների դեպքում իրականացվող փրկարարական աշխատանքներ, թեմայով գործնական պարապմունքներ։ Ավտովթար, արգելափակված մեքենա և տուժածներ։ Տարբեր իրավիճակներում փրկարարական աշխատանքների կազմակերպման և առաջին օգնության մոտեցումները տարբեր են, իսկ խնդիրը մեկը՝ փրկել կյանքեր։ Փրկարարների երրորդ վերապատրաստումների շրջանակում ապրիլի 10-ին ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնում անցկացվել են ավտոտրանսպորտային միջոցների վթարների դեպքում իրականացվող փրկարարական աշխատանքներ, թեմայով գործնական պարապմունքներ։ Շատ կարևոր են նմանատիպ վերապատրաստման դասընթացները, որովհետև օր-օրի գիտեք ավելանում են Հայաստանում տրանսպորտային միջոցները և դրան զուգահեռ ավելանում են նաև վթարները։ Այդ իսկ պատճառով կարևորվում է, որպեսզի մեր փրկարարները էլ ավելի կարողանան բարձրացնել իրենց հմտությունները, գիտելիքները և տեսական դասընթացների ավարտից հետո իրականացնում ենք պարտադիր գործնական պարապմունքներ, որտեղ արդեն նման իրավիճակային պայմաններում խաղարկման սցենարներով կազմակերպում են այսպիսի աշխատանքներ։ Սկզբում փրկարարները ստանում են անվտանգության կանոնների վերաբերյալ հրահանգավորում, ծանոթանում խաղարկային իրավիճակներին, այնուհետև անցնում փրկարարական աշխատանքներին։ Չենք մոռանում, տղեք, առաջնայերթ ամենակարևորը մարդու կյանքն ու առողջությունն է։ Հաշվի ենք առնում դա, ըստ դրա արդեն ձեր գործողությունները իրականացրել։ Ես
Այս փուլում մենք ուշադրություն ենք դարձնելու խմբի ճիշտ արձագանքելուն եւ դժացներին արգելափակված տարածքից ճիշտ դուրսբերման տեխնիկային։ Թիմը հնարավորինս արձագանքելու է ու մոտենալու է իրավիճակին այնպես, որ դեպքը իրականում է տեղի ունեցել, ամեն մանրուկ այստեղ հաշվի ենք առնելու։ Ըստ սցենարի կամ վթարված մեքենաներ, տարբեր վնասվածքներով դժացներ։ Փրկարարների խնդիրն է գնահատել իրավիճակը, հատուկ տեխնիկայի ճիշտ օգտագործման պատասել արգելափակված դժացներին եւ ցույց տալ առաջին օգնություն։ Այս դասընթացները մեր համար շատ կարևոր են ավելի բարդ իրավիճակներ հաղթարելու համար։ Վերապատրաստման դասընթացին մասնակցում էր տարբեր ստորաբաժանումների 13 փրկարար։ Դասընթացի նպատակն էր բարձրացնել փրկարարների պատրաստվածությունը, կատալոգորձել համատեղ փրկարական աշխատանքների կազմակերպչական եւ գործնական հմտությունները։ Վերապատրաստում անցած ծառայողներին տրվեցին հավաստագրեր։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված բացառության վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ։ Այսպիսով 15 օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30%-ի նվազեցում եւ պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի վազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ի եւ դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաեւ բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում եւս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Թողարկումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Ոստիկանության Սևանի բաժնում ստացված ահազանգը հրդեհի մասին էր։ Իրավապահների գործողությունների արդյունքում դեպքի արդիվ նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 264-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով, գույքը ոչնչացնելը կամ վնասելը, որը կատարվել է հրկիզման, պայթյունի կամ հանրավտանգ այլ եղանակով։ Քննության պարզվում է 2 միլիոն դրամի վնաս հասցնելու պատճառը, իսկ դեպքի մարամասները տեսանյութում։ Ապրիլի 8-ին ժամը 17:59-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ Սևան քաղաքի Նաիրյան փողոցում խանութ է այրվում։ Դեպքի վայր ոստիկանության Սևանի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել։ Պարզվել է, որ նույն փողոցի բնակիչ 37-ամյա երիտասարդը ավտոպայստամասերի խանութ սրահի հետնամասի ապակին կոտրել եւ բենզինի միջոցով այրել է խանութի սրահը եւ այնտեղ գտնվող ավտոպայստամասերի մի մասը, սեփականատիրոջը պատճառելով մոտ 2 միլիոն դրամի նյութական վնաս։ Երիտասարդը հայտնաբերվել ակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին, ապա ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ապօրինի պահվող զենքզինամթերքի հայտնաբերման եւ արգրավման ուղղությամբ ոստիկանության հետևողական ջանքերն արդյունք են տալիս ամեն օր։ Վերջին օրերին գրանցված նմանատիպ մի քանի դեպք ամփոփել ենք մեկ տեսաշարում։ Սա այն դեպքերն են, որոնց հետևում է քրեական պատասխանատվությունը։ Մարտի 29-ին ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի ծառայողները, իրացնելով օպերատիվ տեղեկությունները, Աթոյան փողոցում հայտնաբերել ապօրինի զենքզինամթերք պահելու եւ կրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալելու ոստիկանության կենտրոնական բաժինն էին տեղափոխել Երևանի բնակիչ 45-ամյա մի տղամարդու իր վարած Մերսեդեսով հանդերձ։ Մեքենայի սրահի տեսանելի հատվածում ոստիկանները նկատել էին թմբուկավոր ատրճանակ։ Մեքենան տեղափոխվել էր բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել էին նախաքննական մարմին։ Նախաձեռնված քրեական Արուտի շրջանակում կատարված խոզարկության մեքենայում հայտնաբերվել են թմբուկավոր ատրճանակ եւ ձայնային փամփուշտներ։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Հրազդան քաղաքի բնակիչ 34-ամյա երիտասարդը մոտը եւ իր կողմից շահագործվող Մերսեդեսում հրազենն է պահում։ Ստացված տեղեկություններն իրացնելիս ոստիկանության Հրազդանի բաժնի ծառայողների հետ նրանք ապրիլի 5-ին կեսգիշերն անց Ծաղկաձոր քաղաքի խաղատներից մեկում երիտասարդին հայտնաբերել, ձերբակալել եւ Մերսեդեսով հանդերձ տեղափոխել են ոստիկանության Կոտայքի մարզային վարչություն։ Կոտայքի մարզային քնչական վարչությունում փաստով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ապրիլի 5-ին երիտասարդը կազմված փաստաթղթերի հետ ներկայացել
վերացվել է Կոտայքի մարզային քնչական վարչություն։ Նույն օրը դատարանի որոշմամբ խուզարկություն է կատարվել նրա Mercedes մակնիշի ավտոմեքենայում։ Հետևին նստելատեղին դրված պայուսակում հայտնաբերվել են ապոյնի պահվող ինքնաձիգ և լիցքավորված երեք պայեստատուբ, որոնցից մեկը տեղադրված էր ինքնաձիգին։ Հրազդան քաղաքի բնակիչ 34-ամյա երիտասարդի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, նախաքնությունը շարունակվում է։ Ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ Այգեձոր բնակավայրի 38-ամյա մի բնակիչ տանը ապոյնի պահում են ռակներ և մարտական փամփուշներ։ Բերդի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որ շրջանակում խուզարկություն է կատարվել նշված տանն ու կից շինություններում։ Հայտնաբերվել են ապոյնի պահվող տարբեր տրամաչափի 129 փամփուշտ, F1 տեսակի 1 նռնակ, պայթուցիկ 2 սարք և դանակներ։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակենք ապօրինի պահվող զենքզինամթերքի թեման, այս անգամ անդրադառնալով կամավոր հանձնելու դեպքի։ Հիշեցնենք, որ նման դեպքերում կամավոր հանձնողն ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Վարշավայի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքը տեսանյութում։ Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, Արմավիդի մարզային վարչության և Վաղարշապատի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը ցանկալի արդյունքներ է արձանագրել։ Ապրիլի 1-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ 44-օրյա պատերազմի մասնակից է և հետը բերած զենքզինամթերքը թողել է Վաղարշապատ քաղաքի անտարտանող ճանապարհին։ Բաժնից մեկնած օպերատիվ խումբը նշված տարածքում հայտնաբերել է մեծ քանակությամբ ինքնաձիգներ և այլ զենքզինամթերք։ Պետական պահպանության գլխավոր վարչության Վաղարշապատի պահպանության բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 3-ին 44-օրյա պատերազմի մեկ այլ մասնակից հետը բերած զենքզինամթերքը թողել էր Ոսկեհատ գյուղի կիսական շինությունում։ Նշված վայրում հայտնաբերվել են ողորկապող 1 փողանի հրացան, առանց պայթուցիչի 4 նռնակ և նռնակի 8 պայթուցիչ, տարբեր տրամաչափի 698 փամփուշտ ու զինամթերք։ Հիշեցնենք, որ ապոյնի պահվող զենքզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Կյանքի և առողջության դեմ ուղված հանցագործություններից այսօր առանձնացրել ենք աշտարակի ոստիկանների բացահայտումը։ Սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում պարզվում են պատճառահետևանքային կապերը։ Ներկայացնենք դեպքի և բացահայտման հայտնի մանրամասները։ Ապրիլի 9-ին ժամը 8:09-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն էր զանգել աշտարակ համայնքի Ավան բնակավայրի վարչական ղեկավարը և հայտնել, որ գյուղի առաջին փողոցի տներից մեկում դիակ է հայտնաբերվել։ Ահազանգով մեկնած օպերատիվ խումբը նշված տան նախասրահի հատակին հայտնաբերել է Երևանի բնակիչ 69-ամյա Դալվորի Կոսմանյանի դիակը դեմքի և պարանոցի շրջանում բռնության հետքերով։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում սպանության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Ոստիկանության աշտարակի բաժնի և Արագածոտնի մարզային վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 69-ամյա տղամարդուն ապոինաբար կյանքից զրկելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել և աշտարակի բաժին է տեղափոխվել Ավան գյուղի բնակիչ 63-ամյա տղամարդը։ Ապրիլի 10-ին ստացվել է դատաբժշկական փորձաքննության արդյունքը, ըստ որի Դալվորի Կոսմանյանի մահը շնչայեղծության հետևանք էր։ Ձեռնարկված միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում ավանցի 63-ամյա տղամարդը խոստովանել է, որ ինքը խեղտամահ է արել 69-ամյա տղամարդուն։ Նա նույնաբովանդակ խոստովանական ցուցմունք է տվել նաև Արագածոտնի մարզային քնչական վարչությունում, 63-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Անդրադառնանք թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության մշտապես արդիական թեմային։ Այս ուղղությամբ իրավապահ մարմինների աշխատանքն ամենօրյա է և շուրջօրյա։ Վերջին օրերին առավել աչքի ընկնող դեպքերը ոստիկանության Արմավիրի մարզային վարչության, Արմավիրի և կենտրոնական բաժինների բացահայտումները ներկայացնենք մեկ տեսաշարով։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները տեղեկություններն իրացնելիս համագործակցեցին Արմավիրի բաժնի ծառայողների և մարզի բարեկների հետ։ Նախապատրաստական աշխատանքից հետո ապրիլի 1-ին ժամը 12:10-ին Արմավիր-Երևան ավտոճանապարհի սկզբնամասում ձերբակալվեց և իր վարած մեքենայով հանդերձ ոստիկանության Արմավիրի բաժին տեղափոխվեց 48-ամյա մի տղամարդ։ Մեքենան կնիկվեց պահպանվող հատուկ տարածքում, իսկ տղամարդու գրպանում անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց կասկածելի զանգվածով լցված սխախոտի գլանակ։ Նա հայտնեց, որ գլանակում կանեփ է։ Կազմվածքը
ջրաթղթերն ուղարկվեցին Արմավիդի մարզային քնչական վարչություն, ու թեև վիրավապահները վարկած ունեին, թե 48-ամյա տղամարդը որտեղից է ձեռք բերել թմրանյութը, ընթացիկ միջոցառումները շարունակվեցին։ Հաջորդ օրն առավոտյան Արմավիդի մարզի Նորապատ գյուղի կենտրոնական փողոցում նույն կասկածանքով ձերբակալվեց և Դեյվում Ակտիշի մեքենայով հանդերձ բաժին տեղափոխվեց 46-ամյա մի երևանցի երկու ուղևորով։ Թայրովի բնակիչ 63-ամյա ուղևորի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց կանեպանման երկու զանգված մոտ 4 և 7 գրամ քաշերով։ Ձեռնարկված միջոցառումների և բացատրական աշխատանքի շնորհիվ մյուս ուղևոր 46-ամյա արտաշացին հայտնեց, որ մեքենայում կա 750 գրամ տարողության պապակյատարա կանեպի զանգվածով, որն իրեն է պատկանում և անձնական օգտագործման համար է։ Ավելի հիմնավոր էր տարնում վարկածը, որ իրացնողին գտնելու համար իրավապահներն ի վերջո մեկնելու են ջամֆիդա։ Իսկ մինչ այդ ապրիլի 2-ին նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց նախորդ օրը պահպանվող հատուկ տարածք տեղափոխված մեքենայում։ Սրայի պահուցից հայտնաբերվեց փայլատի տեղի 4 պաթետ ընդհանուր 27.44 գրամ կանեփանման զանգվածներով։ Մեքենայատերը հայտնեց, որ դրանք պատկանում են իրեն։ Ժամեր անց իրավապահներն արդեն ջամֆիդա գյուղում էին։ Դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց 57-ամյա տղամարդու տանն ու օժանդակ շինություններում։ Տանտերը տանը չէր, նրա եղբոր կնոջ ներկայությամբ կատարված խուզարկությամբ հայտնաբերվեց կանեփի և կանեփի սերմի նմանվող զանգվածով փաթեթներ ու կաթուցիչներ։ Գոմում հայտնաբերվեց 1-անգամյա օգտագործման բաժակներում ցանած և նոր ծելած կանեպի 11 բույս։ Հետագա միջոցառումների շնորհիվ ջամֆիդացի տղամարդը հայտնաբերվեց Զվարթնոց օդանավակայանի տարածքում ապրիլի 3-ին ժամը 14:20-ին ձերբակալվեց, ներկայացվեց Արմավիդի մարզային քնչական վարչություն ու տեղափոխվեց ձերբակալվածների պահման վայր։ Քրեական վարույթի շրջանակներում ապրիլի 4-ին խուզարկություն է կատարվել նաև Դեյվում Ակնիշի մեքենայում, հայտնաբերվել է ապակյատարա լցված մոտ 81 գրամ կանեփանման զանգվածով նաև գլանակ, 63-ամյա թայրովցին և 57-ամյա ջամֆիդանցին կալանավոր են, իսկ 46-ամյա արտաշացում նկատմամբ որպես խապանման միջոց է ընտրվել տնային կալանքը։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Իրացնելով օպերատիվ տեղեկությունները Արմավիդի բաժնի քրեական հետախույզները Արմավիդ քաղաքի Երևանյան փողոցում ապրիլի 2-ին ժամը 12:45-ին ձերբակալել և Opel Astra Magnis-ի մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել 33 և 34 տարեկան արմավիրցի երկու տղամարդու։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 33-ամյա ուղևորի մոտ հայտնաբերվել է անձեռոցիկով փաթեթավորված ապակյա ծխամորջ կրիստալի նմանվող բյուրեղանման զանգվածով։ Նա հայտնել է, որ ծխամորջն ու զանգվածն իրեն են անձնական օգտագործման համար։ 34-ամյա վարորդի խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնական աչավուն զանգվածով լցված գլանակ, ըստ նրա գլանակում թմրանյութ է, որ ինքն է պատրաստել կանեպից անձնական օգտագործման համար։ Երկուսն էլ ներկայացվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, որտեղ ձերբակալվել ու տեղափոխվել են ձերբակալվածների պահման վայր։ Բացատրական աշխատանքի արդյունքում 33-ամյա տղամարդը հայտնել է, որ իրեն տեղափոխող Opel-ում թողել է մեթադոն տեսակի թմրամիջոց։ Հետագա միջոցառումներով իրավապահները պարզել են, որ նա մեթադոնը նույն օրը 10,000 դրամով ձեռք է բերել Արմավիրի Աբովյան փողոցի 64-ամյա մի բնակչից։ Փաստի արդիվ ապրիլի 3-ին Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում դատարանի որոշմամբ խուզարկություն է կատարվել հիշյալ Opel-ում։ Սրանում հայտնաբերվել են կրիստալի նմանվող զանգվածով ապակյա ծխամորջ մոտ 13 գրամ, կանեփանման զանգվածով ապակե գլանակ և թափանցիկ տարայով մեթադոն տեսակի թմրամիջոց։ Բեռնախցիկում կրիստալի նմանվող մոտ 5 գրամ քաշի զանգվածով թիթեղյա տարա, թիթեղյա ծխամորջ տուփով մոտ 68 գրամ քաշի կանեփանման զանգվածով։ Տղամարդը հայտնել է, որ կանեփանման զանգվածներն իրեն են կանեփը քաղել է վայրաճ բույսերի չորացրել ու մանացրել անձնական օգտագործման համար։ Ապրիլի 4-ին մեթադոն իրացնելու կասկածանքով ձերբակալվել և ոստիկանության Արմավիդի բաժին է տեղափոխվել նաև Արմավիդի Աբովյան փողոցի 64-ամյա բնակիչը։ Նա ներկայացվել է նախաքննական մարմին և քննիչի որոշմամբ տեղափոխվել ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները ստացված օպերատիվ տեղեկությունն իրացրին ապրիլի 6-ին։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ժամը 23:40-ին Մաշտոցի Պողոտայում ձերբակալվեցին և բաժին տեղափոխվեցին 33 և 29 տարեկան երկու երիտասարդ։ Անձնական խուզարկությամբ 29-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեցին 4.51 գրամ կոկաին թմրամիջոցին նմանվող փոշենման զանգված և 3 ապակյա սրվակ մարիխուանա թմրամիջոցի յուղի նմանվող զանգվածով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 29-ամյա երիտասարդի բնակության վայրում Արարատի մարզի Գեղանիստ գյուղի տանը խուզարկություն է կատարվել։ Հայտնաբերվել են 190 գրամ մարիխուանայի նմանվող զանգված, շուրջ 4.1 գրամ սպայս տեսակի թմրամիջոցի նմանվող, շուրջ 2.2 գրամ կոկայինի նմանվող զանգվածներ, 1 LSD տեսակի թմրամիջոցի հաբ, մարիխուանայի յուղի նմանվող զանգվածով 5 սրվակ, հալյուցինոգեն սնկի նմանվող 170 սունգ և 1 ապակյա գլանակ, նաև կանեպի սերմով լցված 19 տուփ։ 29-ամյա երիտասարդը կալանավորվել է, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատափանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29,000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտ ների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ Շարունակում ենք թողարկումը։ Մարի Իզմիրլյանի անվան մանկատան աշխատակիցները հայտնել էին, որ իրենց սաներից մեկը մեծ ցանկություն ունի հանդիպելու ոստիկաններին։ Ներքին գործերի ու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունների աշխատակիցները համատեղ ջանքերով իրականություն դարձրին նրա երազանքը։ Նա հանդիպեց պարեկներին ու նրանց հետ շրջայց կատարեց։ Ալենը 2012 թվականից խնամում է Մարի Իզմիրլյանի անվան մանկատանը, շատ կենսուրախ, հետաքրքիր երեխա է։ Վերջի զանգի օրը Ալենը հակել էր ոստիկանի գլխարկ, որը իր մոտ շատ տպավորվել էր այդ օրվանից հետո, և ամեն օր երևի ինքը նշում է, որ ուզում է տեսնել ոստիկաններին, ցանկություն ունի հանդիպելու ոստիկանների հետ, և երբ խոսում ենք ինչ մասնակիտություն կտրես, առաջին բանը, որ նա նշում է, ոստիկանի մասնակիտությունը։ Ինձ թվում է, երբ որ ոստիկաններին հանդիպի, արդեն իր հետաքրքրությունների մասին կխոսի նաև ոստիկանների հետ։ Բարի, բարի ուզիք է, ինչպես ես, լավ ես, լավ ես, դու ոստիկան ես ուզում դառնաս, հա, կգաս մեզ հետ գնանք, հա, կգաս, միասին շրջելու ենք, ծառայենք, չէ, գայ ուզիք է, ուրախ ես, այո, այո, հելեն այի, Ալեն ջան, հելեն այի, հլը, նարեք ինձ սիրում ոստիկանը, նարեք, պատրաստ ես, գնացինք, հիմա ամրակապում ենք թեզ, գիտը շե ես էլ եմ ամրակապվում, կապի միջոցնա, դրանով շպվում են մի միանց հետ ոստիկանները։ Հելը սխմի, այս սրան, այս սրան, լավա, տեսար, հիմա սրան, սխմի սրան, այս մեկին արենջան, ապրի արենը, ապրես, հիմա սրան, գիտես չէ, որ ոստիկանությունը շտապում ա դեպքի վայր, այս այա սեղնում, որ ճանապարտ ան բոլորը, տեսնում ես? Շնորհակալ եմ։ Մենք էլ քեզ ենք շնորհակալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ծանոթացեք։ Ծանոթացեք։ Ապես։ Հա։ Հա։ Ասի ուտիկ ա, բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ է։ Ո՞նց ես։ Կապեմ քեզ։
Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում և ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում և Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011 52 52 52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։